Իրանի արտգործնախարարի օթանավը Երևանը ժամանում Բաքվից Մոհամադ Ջավադ Զարիֆն այնտեղ բանակցել է միայն Իլհամ Ալիևի հետ։ Ադրբեջանի արտգործնախարարը Բաքվում չէր, Երևանում Զարիֆին օդակայանում դիմավորում է Արա Այվազյանը։ Նախ Այվազյան Զարիֆ առանձնազրույց փակ դռների հետևում եւ առանց մանրամասների։ Պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպման Արա Այվազյանն ընդգծում է այս այցը տեղի է ունենում տարածաշրջանի համար տագնապալի օրերին։ Ադրբեջանը ներթափանցել է Հայաստանի տարածք, փորձում է հրահրել նոր էսկալացիա։ Սա Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ոտնձգություն է, որն անելու համար համարձակությունն Ադրբեջանն ունեցավ, որովհետև Արցախի դեմ պատերազմ հրահրելուց եւ տարածաշրջանում խաղաղությունը վտանգելուց հետո չեղավ տարածաշրջանային եւ միջազգային համարժեք արձագանք։ Ոտնձգված ամբողջական զգացումով Ադրբեջանը փորձում է ստեղծել աշխարհական նոր իրավություններ, որոնք չեն բխում տարածաշրջանային կառուցվածքի շատագիր երկրների շահերից։ Հարավային Կովկասն Իրանի համար ունի կենսական նշանակություն եւ Իրանին մտահոգում է վերջին երկու շաբաթվա էսկալացիան։ Զարիֆն իր խոսքում մի քանի անգամ հստակեցնում է. Իրանը միշտ է կարևորել տարածքային ամբողջականությունը։ Մենք ընդգծել ենք եւ դարձյալ ընդգծում ենք միջազգայինորեն ճանաչված սահմանները, տարածքային ամբողջականությունը մեր կարմիր գիծն է։ Այս հայտարարությունից հետո Իրանի արտգործնախարարին ընդունում է Նիկոլ Փաշինյանը եւ ընդգծում Հայաստանի հյուսիսում Իրանի հետ սահմանի կարեւորությունը։ Անկախության առաջին տարիներից Իրանի հետ մեր ունեցած սահմանը ապահովել է մեր երկրի անվտանգությունը։ Փաշինյանի հետ Իրանի արտգործնախարարն ունեցել է ռազմավարական երկխոսություն, սա Զարիֆի ձևակերպումն է։ Նա հույս է հայտնում, որ Իրանը կկարողանա առաջիկայում ակտիվ ներկայություն ապահովել Սյունիքում։ Մեղրի ազատ տնտեսական գոտին եւ Իրան Նախիջևան Հայաստան երկաթգծի առկայությունը շատ արդյունավետ կարող են լինել մեր երկրների համար։ Իրանի արտգործնախարարը հայտարարում է նաեւ, որ Սյունիքում Թեհրանի ներկայությունն ապահովելու նպատակով բանակցությունների համար առաջին իսկ պատ է հառիթով Հայաստան կժամանի Իրան հատուկ բանագնացը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։